korksan. Kezi bana iki lave sağ çıkan. Portsmouth dadı. Sensör damla tova. Anladık. Neyse, tova la damla. Vay astıvat. Vay menak tevo çıda. Dadın çere ve var. Vay, çeki dem ay narek can. Hor het vicele rasmer petka genam. Vay zor genam. Չգիտեմ, ոչինչ չգիտեմ, որ ասել էր, որ իր համար գնալու տոմսեր առնի, ես էլ ասեցի երեխայա, կքնի կհանգստանա, ասեց գնում եմ քնեմ, ոչ հիմա ուր այ բալա. Դա հանգստացի էլի կգտնենք էլի. Մամ, մամ, արևիկին չես տեսել։ Չէ, Նարեկ ջան, որտեղից պետք է տեսած լինեի։ Նարեկ, Նարեկ, բա հիմա ինչ անենք, այ բալա։ Տատ, բերեք զանգենք պապային, սաղիշ ճիշտ է դա։ Չէ, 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 պապա, ինչ դրանք ես, պապան որ իմացել է։ Տատ, բա ինչ անենք, ոչի բան չենք կարա անենք։ Այ Նարեկ, պապատ կգժվի ախր, որ իմանա։ Բայց ինչ եք մտածում, որ անպայման ինչ-որ վատ բան ա եղել։ Կարող ա ուղակի դուրս ա եկես բոսնելու։ Մամ, հեռախոսը տանն ա թողել։ Դե հա, մոռացել ա։ Նարեկ, Նարեկ, զանգի պապային, զանգի։ Zangi, zangi, bale, zangi, şutara, zangi, papayın, zangi. Pap? Asa tuk şut gaz. Pap, mat şutari tun ha? An inç ha eğel? İngan, tiko, imin keruhin. Ha, haskatsa, inç. Դու հասկանում ես, դռները բաց են, ինքը չկա։ Այդ ինչ անենք, ստեղ որ կանգնենք, ոչ մի բան չի լինելու ան։ Արի գնանք տուն։ Մի բան եղել է։ Արի գնանք տուն։ Չէ, պետք է ոստիկանություն զանգել։ Արի գնանք տուն, նոր կորոշենք, հա ինչ անենք։ Տիկո չկա, ինգան ուրա։ Հասկացա, հիմա արի գնում ենք տուն ան։ Չէ, սպասի։ Զանգեմ։ Դե զանգի։ Աչի պատասխանում։ Դերում են արի գնում ենք տունը։ Չէ, ի՞նչ տուն, սպասի։ Ան գնանք տուն, կորոշենք ինչ անենք։ Հիմա սենց կանգնելով ոչ մի բան դուրս չի գալու։ Չէ, հաստատ պետքա ոստիկանություն զանգել։ Չէ, ի՞նչ ոստիկանություն, լավ էլի ան, արի գնանք, խնդրում եմ հիմա։ Հիմա գնանք, հետո կորոշենք, հա։ Դիկո չես հասկանում, չենք կարա գնանք, ուր գնանք, ո՞նց գնանք։ Ինգան չկա։ Ան, ինգան չկա հիմա, ի՞նչ անենք։ Արի քայլենք, կորոշենք հիմա ինչ անենք, ոստիկանություն դիմենք, ի՞նչ անենք, հա։ Արի հիմա գնացինք։ Ան գիտեք, ուղակի մենք մեր տանգինը լավ գիտենք։ Ուրիշ։ Ուրիշ, հոյեսի մերը խոթշնամ ինչեմ։ Ես չեմ ուզում իրեն վատություն անեմ, նեղություն տամ, դուրս անեմ տնից։ Լսեք, տիկին ջան, ես ընտանեկան պատմությունների սիրահար չեմ, ոչ էլ ժամանակ ունեմ դրա համար։ Ես ձեզ գործարք եմ առաջարկում, հա թե չէ։ Հա։ Լսի, մեզ մեր փողը տուր, մենք գնանք։ Մի րոպե սուս մնա, հա սուս։ Հա, մի րոպե սուս։ Հանգստացեք, հանգստացեք։ Ահա։ Վերցրեք գրիչը։ Կընտրեմ։ Բայց սա ի՞նչ է։ Սա իրավաբանի կողմից կազմված փաստաթուղթ է, առ այն, որ դուք հրաժարվում եք այս բնակարանից և ձեր բաժնից, և այն վաճառում եք Անին, այդքան բան, սա օրինական փաստաթուղթ է, ընտրեմ։ Ստորագրեք, ստորագրեք։ Որտեղ։ Այ, այստեղ։ Լավ, բա փողը։ Սուս մնալը, մի ռուբլ, էլի սուս մնալը, ընտրեմ։ Ասելու մապ։
Շատ շնորհակալ եմ։ Հուսով եմ։ Գիտեք։ Հասկացանք իրար։ Գիտեք, մեր քներ վիճակի մեջ ենք։ Մեզ շատ օգնեցիք։ Իհարկե, մեզ շատ օգնեցիք։ Հուսով եմ։ Հասկացանք իրար։ Ու էլ առիթ չենք ունենա երկրորդ անգամ հանդիպելու։ Սա գործարք էր միայն, գործարք, հիշեցնում եմ։ Շնորհակալ եմ։ Եթե հանկարծ փորձեք այս ամեն ինչից շանտաս սարքել, ես ձեզ հիշեցնում եմ, շատ վատ կվերջանա։ Գոհ ենք, Սերգեյ։ Տեսություն, շնորհակալ եմ։ Պարոն Անանյան, մի հատ կգաք։ Պասախչի ջան։ Ինչ ասեցիք։ Դու տանը չէիր։ Չէ, ստեղ սպասում էի։ Ինչ-որ բան տվեցիք, հա, ոնց որ։ Տվեցի։ Փող։ Տիգրանն էր ասել։ Լրիվ գլխիցը սրել էր, որ չլ, պետքա փող չտայիք դրանց, թե չէ ոտները ստեղից չեն կտրելու։ Չէ, դու մի անհանգստացիր, հիմա ամեն ինչ լավ է, ոչ մի խնդիր չկա։ Հաստատ։ Հա, հա, հաստատ, հաստատ, դե լավ, դու գնա տուն, գնա տուն։ Շատ շնորհակալ եմ։ Այդ շնորհակալությունը Տիգրանին կհայտնես, ինքն է փողը տվել։ Բայց մեկա պետքա դրանց փող չտայիք, էլի։ Անի ջան, ճիշտ ասած, ես քեզ չէի ուզում ասել, որ վատ չզգաս։ Ես բնակարանից պարզում եմ, որ քո մայրն էլ բաժին ուներ։ Ոնց, չի կարա տենց բան լինի, ես իմ համար են ես տունը արել։ Հա, բայց նա ես բնակարանի վրա գրանցված էր, չէ։ Քեզ բան, ես չեմ իմացել։ Եթե մտքին դներ, դատական գործ կբացեր, իսկ դատարանը կկանչեր ու կասեր, կամ վաճառեք բնակարանը, գումարը կիսվեք, կամ էլ թող գա իրեն հատկացված բաժնում ապրի։ Բայց հիմա այդ խնդիրը չկա, հիմա ամեն ինչ նորմալ է։ Հիմա բա ի՞նչ է լինելու։ Ոչ մի բան, հիմա արդեն վերջ։ Մենք իրավաբանորեն գնեցինք այս բնակարանը, հիմա արդեն քեզ է պատկանում։ Գնեցիք։ Այո, դեմ մեկ, այդպես են ասում, երբ մարդ ստորագրում է ու հրաժարվում է որոշ գումարով։ Այսինքն, ինչքան փող եք իրանց տվել, շատ։ Շատ, շատ, Անի ջան։ Ինչքան շատ։ $5,000 $5,000 $5,000 Բայց հանգստացիր, հանգստացիր, հիմա ամեն ինչ նորմալ է։ Իսկ կգժվեմ իրանց, դուք հիմա իրանց մոտ $5,000 փող կա։ Անի, հանգստացիր, բայց չէ որ հիմա բնակարանը միայն քեզ է պատկանում։ Այս կգժվեմ, լուրջ եմ ասում, դրանք ո՞վ են, որի դուք իրանց $5,000 Հանգստացիր, գնա տուն։ Քեզ բան $5,000 Երեխես տուն կգա, հաստատ կգա, բայց ու չի տեսնի տուն այս վիճակում։ Բարև ձեզ։ Ո՞նց ես, Մարիշ։ Լավ, այս որտեղից եք գալիս։ Քայլում էինք։ Աննա։ Ի՞նչ ա եղել։ Ոչ մի բան։ Ինչ ես լացում, կարող ես նեղացրել ես։ Չէ, չէ, ես ո՞նց կամ տենց բան անեմ։ Ուղղակի։ Ան ի՞նչ ա եղել, կասես։ Ինգա։ Աննա ջան։ Ո՞ւր ես։ Տանն եմ։ Տանը։ Հա։ Բայց Անջան, հիմա տանն եմ։ Ինգա, ես գալիս եմ։ Արի։ Արի, եթե ուզում ես։ Մարիանա մամային ասա, որ ես Ինգայի մոտ եմ գնում, լավ։ Աննա, ի՞նչ ա եղել, կասես։ Ոչ մի բան, ամեն ինչ կարքին ա, դու ուղղակի այդքան ասա իրան։ Աննա, բայց հաստատ ամեն ինչ լավ ա։
Տիգրան կներես, հա, ես հիմա գնամ, վաղը կզանգեմ, կհանդիպենք, կգնանք։ Կզանգես բայց։ Հա, անպայման։ Լավ։ Հա, բայց ես կգամ քո տան մինչև շենքի մոտ։ Չէ, ես կգնամ։ Կգամ։ Բայց ու՞ պետք է գնաք։ Դատ լավ, մա հանգստացի ենա, պապը եկավ, դատ։ Մամ, ո՞նց է դուք ինչ եղել։ Պապ, արևիկը չկա, հեսա հեռախոսը տանն է թողել։ Աստված իմ ինձ չէր կարող նման բան պատահել։ Ալ Տիգրան, Տիգրան լացեր լինում նեղացած են, բայց ու մտքով կանցներ, որ նման բան կանի, հա։ Պապ, ամեն ինչ լավ կլինի, բայց ասա խիր նեղացած։ Արեք, հիմա դա կարևոր չի։ Տիգրան ջան, խնդրում եմ, ասա տեսնեմ ինչ էր պատահել, որ այդպես զայրացել էին ասա։ Լավ, ես գնամ։ Ուր պապ։ Գնամ, խնդրեմ, ողջ քաղաքով։ Ես կարող հեռու գնալ։ Սպասեք, ամբողջ քաղաքով ինչպես է կարևիք փնտրելու, հա։ Մամա, չէ կարող հեռու գնալ, չես հասկանում։ Չէ կարող, ոչ չեմ կարող ձեռներս ծալած նստել։ Ես գնում եմ։ Ես էլ եմ գալիս։ Թե ինչի՞ չհամաձայնվեցիր դուրս գայինք, դրսում կնստեինք էլի միտեղ։ Տրամադրություն չունեմ նար։ Ինչի՞ որ։ Որտև հավատս չի գալիս, այդքան փող դու պատկերացնում ես։ Այդպես պատմություն։ Ուղեղիս մեջ իրոք չի տեղավորվում։ Ու դու այսքանից հետո ինձ պիտի շարունակես համոզել, որ ինքը ուղղակի բարի մարդ է։ Բա ինչ, ասենք ով այդքան փող կտար անկապ տեղի ինչ-որ մեկին։ Հայ, բայց ասացն էլ այդ, ով անկապ տեղ ինչ-որ մեկին այդքան փող կտար։ Նար, դու չես ճանաչում իրան։ Վայ, դու ես մենակ ճանաչում մարդկանց, զգուշ հանկարծ տնորենի տուսերից հեշտակի թևեր չաճեն։ Լավ էլի, ինչ ես ախր տենց ասում։ Որտեվ ամենապարզ բաները չես ուզում նկատել։ Օրինակ ինչը չեմ նկատում։ Օրինակ այն, որ այդ մարդը քեզ սիրահարված է։ Ախր ով ասեց, արդեն երկրորդ անգամ ես կրկնում։ Լուրերով ասացին 3-3-օյան։ Լավ էլի նար։ Կրամադրություն չունեմ։ Լսի, ես քեզ խորհուրդ չեմ տալիս գնաս այդ մարդուն տանիքը քանդես։ Բայց ի՞նչ ես անում, ասացի իմաստը ո՞ր։ Վայ։ Ուղղակի մի քիչ ուրախալի եղի, աչա լուրջ եղի, այսպես ասած։ Ես այսքան ժամանակ ամուսնուս ոչ դավաճանել եմ, ոչ էլ կդավաճանեմ։ Ապրում եմ լավ, ապահով ու խելացի կյանքով։ Մի քիչ էլ դու սովորի։ Ես չեմ կարա, ես ուրիշ ձև եմ, դու ուրիշ։ Հա, ես Լուսնից եմ իջել։ Չգիտեմ, նոր, չգիտեմ։ Ու գիտես ամենակարևորը որն է, որ ինքը ոչ մի ակնարկ կամ առաջարկ քեզ չի անում։ Օգտվի էլի դրանից։ Չեմ կարա։ Կարող ես, իհարկե կարող ես, կարող ես օգտվել ու մնալ նույն բարի ու միամիտ անին։ Հենց վաղը կգնաս ու շնորհակալություն կհայտնես։ Հա, բայց պետք է շնորհակալություն հայտնեմ, բայց ի՞նչ պետք է։ Անպայման չմոռանաս։ Հայտնեմ մի քիչ բարեհամբույր եղի։ Քեզ ինչ ա գնում։ Լավ։ Արդեն լավ է, առաջ ընթաց ունենք։ Ընթացքում կտեսնենք, թե ինչ կանես։ Հավատա ինձ, ամեն ինչ շատ լավ կլինի։ Նար, ինքը սենց թե նենց ամեն ինչ անում է ինձ համար, օգնում է, ուզում է, որ ուսումը շարունակեմ, պատրաստ է դել վճարի, հասկանում ես, ինքը ամեն ինչ անում է, ես ոնց կարամ այդ մարդուն օգտագործեմ։ Դու չես օգտագործում, դու պարզապես քո ինքնագնահատականը գիտես, դրանք տարբեր բաներ են։ Ու մեկ էլ այդ դեմքի դժբախտ արտահայտությունը փոխի, եթե կարելի է, հա։ Շնորհակալություն։ Նար, դու դեմք ես ճիշտ եմ ասում։ Լավ, վերջապես։ Ինգա, Ինգա, Աննա ջան, ես լոգարանում եմ, ներս անցի, հիմա կգա։ Լավ, thank you.
Ջան,